ավտեսի եւ գտածակեցու սեզ արածեսու ամենակարտեր աստված մեր եսու եգողոնյա ընկալներ զավաճանս մեր բարեխոսության սուրբ աստվածածնի անարատ ծնով իմիածնի որ փոքո եւ ավաճանով ամենայն սրբոցքոս եւ ավուրը շնորհի Դուր մեծ ներեւողոր միա ներիա քավիա եւ տովս մերս մեր արժանավորիա գողության բարավորելս քեզ ընդոր քո եւ ընծրփո օգուտ Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն մեր Աստուծո Մեղության եմ առաջի Աստուծո Ոստովանի առաջի Աստուծո եւ սրբով Աստվածածին եւ առաջի ամենայն սրբոց եւ առաջի ձեր հարկ եւ եղբայր Զամենայն մեղս սորս գործյալ եմ Կանզի մեղա խորրդով, բանիր եւ գործով եւ ամենայն մեղոք սորս գործել մարդի Մեղա, մեղա, խնցեցեք վաստիմ Աստուծոս տողություն Ձեր ողորմյա, ողորմես կետ մարդացեն աստվոտ, տողություն որ ես ամենան հանցանացրոց։ Անսերույն աջվունց եւ հարաճակային մրգեսես կեզ, հաստադեսնես կեզ կոտս տարիսկի հաղթերթյակ գյարս Ազատես ձեզ ձեզ մարդասերն աստված եւ տողություն շնորհես ամենայն հանցանացրոց, ծածեր ժամանակ ապաշխարելու եւ գործելուց բարիս։ Ուղեսես առաջակայանս ձեր շնորհով սուրբ ողքույն հզորն եւ ողորմածը եւ նոմապար Դավիթյանս ամեն։ Իշերջիր եւս մեզ առաջյան մարգարինաց։ Իշյալ իշի առաջյան մա ողքույն Աստուծո։ Ավետեսե դատրանն երկի առաջյան Մտից առաջի սեղանու Աստուծո առաստված, որ ուրախ առնես մանկությունից։ Ազգեր, որ ոչ ես սուրտ, իմաստով եղավոր հետ, նենգավոր հետ, կրգյածի։ Առաքյա տերս լույս քո եւ ճշմարտություն քո։ Ձի առաջնորդ տեսեն ինձ եւ համսեն զիսիլ եղարս սուրտ եւ իհար Քրիստո։ Ոստովան եմ ես մի զորդում դյամ, ասված, ասվածին։ Արդը դեր կտոմ ես ազնիմ, կամը դեր խրով ես իս, ուսա առասված, ոստովանյան ման պրգի ջերեցածի մոտ ասված է։ Արկո եմ որկո եմ որկույն սրկո։ Այժմ եմ միշտ եմ ավիտյան սավիտենի ծամեն, եկ եվ ես խաղողության ես ներ Արգի կում սրբության եւ իտեղ ոչ հարաբանության հեշտակած բնակարանից եւ մարդկան քավարանից առաջի աստված ընկար եւ պայծառացյալ սուրբ նշանածս եւ սուրբ ձևանույս օնորյալ երկյուղիմ երկիր պագանեմ սուրբս հրաշալ եւս հաղթողս հարությունս կորտեմ եւ հարավորեմ Եվ քեզն ես նային զորսն մատուցանեմ, զորքություն եւ սպարսն թոր եւ ընտոքույց զրկոտ, այժմ եւ միշտ եւ ավիտյանց, ավիտենից ամեն։
Thank you.
Սուրբ Գորիեմոր, Գորիեմոր ույն ծրփով, այժմ եւ միշտ եւ ամիտյան ծավիտելից ամեն։ Ոչ է բան Աստված եւ ամաղեություն, որ աստարեր մարմանալ ծրփով Աստված ազնեն եւ միշտ Ապոխելից մարդ եւ յար, աճեցան Քրիստոս Աստված մեր, բարբամբս բախոցեց, մինքի զրպոյրով ութերը, արավորագին ծնձոր եւ ծնձոր ու ընկեցոս ամեր։ Եվ եվ աստամության աստեր աճեցուկ ընկալ կեցորի Եվ ֆրկության օֆորի ըստ երաժշտության
Հոգոս հանգուցելով որ ճշմարիտ է ու իմ ավատովի Քրիստոս ներկեցին, ըստ էր ավաչեսում։ Սիոն եւ քեստացի նաղոք եւ սաղեր։ Ընթեցվածը Եսայու մարգարեությունից է։ Արդով տունը Հակոբի եկեք հայելենք Տիրոջ լույսի մեջ։ Նա երես դարձրեց իր ժողովրդից Հակոբի տնից, որովհետեւ նրանց երկիրը, ինչպես այլազգիներինը, առաջվա պես լցվեց կախարդներով, եւ նրանք բազում այլազգի որդիներ ունեցան։ Նրանց երկիրը լցվեց ոսկով եւ արծաթով, նրանց գանձերին թիվ չկար, նրանց երկիրը լցվեց երիվարներով, նրանց ռազմակարգերին թիվ չկար։ Նրանց երկիրը լցվեց իրենց իսկ ձեռքերով կետված գարշելի կուրքերով, և նրանք երկրպագեցին նրանց, որ իրենց մարդներն էին ստեղծել։ Ստորացավ մարդը, գետնամած խոնարհվեց տղամարդը, ես չեմ ներ նրանց։ Արտիրոջ սարսափից և նրա բարքի զորությունից գնացեք, քարերի տակ մտեք, հողի մեջ թաքնվեցեք, երբ նա կհառնի երկիրը պատու ասելու։ Տերը նայում է բարձունքից, իսկ մարդը խելք և ողորմելի է, մարդկաց ամբարտավանությունը պիտի խոնարհվի, և այդ օրը միայն Տերը պիտի բարձրանա։ Ընթերցվածը Պողոս առաքյալի հռոմեացիներին ուղղված նամակից է։ Իսկ արդ ինչ ասենք այս մասին, եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ։ Նա, որ իր որդուն իսկ չխնայեց, այլ մեր բոլորի համար մահվան մատնեց նրան, էլ ինչպես մեզ չի շնորհելու ամենայն ինչ նրա հետ մեկտեղ։ Ով է, որ մեղադրելու է Աստծուն տեալներին, Աստված է, որ արդարացնում է։ Իսկ արդով է, որ դատապարտելու է, Հիսուս Քրիստոս է, որ մեղավ, մանավանդ որ հարություն էլ առավ, և Աստծո առջև է և բարեխոսում է մեզ համար։ Արդով պիտի բաժանի մեզ Քրիստոսի սիրուց, տառապանքը, թե անձկությունը, թե արածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգները, թե սուրը, ինչպես գրվածել է։ Բայց այս բոլորից էլ ավելի հաղթական ենք դուրս գալիս նրա միջոցով, որ Պողոս իրեց մեզ, որովհետև վստահ եմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կան, ոչ գալիքները և ոչ զորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն և ոչ մի ուրիշ արարած չի կարող բաժանել մեզ Աստծո այդ սիրուց, որ կամ ունիք է Հիսուս Քրիստոսով։ Ճշմարիտ եմ ասում Քրիստոսով, և չեմ ստում, խշմտանքս է ինձ վկայում Սուրբ Հոգով, որ մեծ տտմություն է ինձ և անհաղթում ցավ իմ սրտին, որովհետև ես ինքս երդումով հապակում էի նզովել Քրիստոսից իմ ազգակից եղբայրների համար, որ իսրայելացիներն են, նրանց է որդեգրությունը, պարքը, ուխտերը, օրենսդրությունը, պաշտամունքը և խոստումը, նրանց են նահապետները, նրանցից է նաև Քրիստոսը, ըստ մարմնի, և նաև բոլորի վրա հավիտյանս օրնյալ Աստված, ամեն։ Կարելի չէ, որ Աստծու խոսքը գետնի մնա, որովհետև ոչ բոլոր նրանք, որ իսրայելի ցեղից են, իսրայելացիներ են, ոչ էլ բոլորը, որ Աբրահամի սերնդից են, որդիներ են, այլ Իսահակի անունով քո սերունդը պիտի կոչվի, այսինքն թե մարմնի որդիները չեն, որ Աստծու որդիներն են, այլ խոստման որդիներն են համարվում որպես սերունդ, քանզի այս է խոստումը, որ ասում է, թե այս ժամանակում պիտի գամ և Սառան պիտի որդի ունենա։ Եվ ոչ միայն Արշավ, այլ նաև Ռեբեկան, որ հղացա մեր հայր Իսահակից նույն անկողնում, որովհետև քանի դեռ տղաները չէին ծնվել, և քանի դեռ բարի կամ չար բանը չէր գործվել, որպեսզի Աստծո ծրագիրը ըստ ընտրության հաստատվի, ոչ թե գործերից, այլ նրանից, ով կոչվեց, նրան ասվեց, թե ավակը կրծելին պիտի ծառայի, ինչպես գրվածել է, թե Հակոբին սիրեցի և Եսավին ատեցի։ Իսկ արդ ինչ ասենք, միթե կանարդարություն Աստծուց, քավլիցի, որովհետև ասում եմ Մովսեսին, պիտի ողորմեմ ու ողորմելու եմ, և պիտի գտամ ու գթալու եմ, ուրեմն դա կախում չունի նրանից, ով կամենում է, և ոչ էլ նրանից, ով ջանում է, այլ Աստծուց, որ ողորմում է, քանզի գրվածքն ասում է Փարաբոնին, թե դրա համար քեզ գրգռեցի, որպեսզի ցույց տամ իմ զորությունը քեզանով, և իմ անունը հրճակվի ամբողջ երկրով մեկ, ապա ուրեմն ողորմում է, ում ուզում է, և կարծրացնում է սիրտը նրա, ում ուզում է։ Իսկ արդ կասես, էլ ինչու է մեղադրում, քանի որ նրա կամքին ոչ ոք չի հակառակում։ Արդու ով ես, ով մարդ, որ հակառակում ես Աստծուն։ Միթե ստեղծվածը կասի ստեղծողին, թե ինչու այսպես ստեղծեցին ինձ, բրուտի իշխանություն չունի կամի վրա նույն զանգվածից անոչ չինելու, մեկը պատվական, իսկ մյուսը հասարակ։
Եթե Աստված ուզենալ բարկությունը ցույց տալ եւ այդի դարձնել իր զորությունը, նա որ ամփերեց մեծ ամփերությամբ Քրիստոսյան համար պատրաստված բարկության առարկա անոթների անդեմ, որպեսզի այդի դարձնի իր փառքի հարստությունը ողորմության արժանացած անոթների վրա, որոնց պատրաստեց փառքի համար եւ որոնց մեզ կոչեց ոչ միայն հրեաների միջից, այլ նաեւ հեթանոսների, ինչպես եւ ասում է Հոսեի գրքում. Նրան, որ իմ ժողովուրդը չէ, ինչ ժողովուրդ պիտի կոչեմ, եւ չսիրվածը սիրեցյալ, եւ այնպես պիտի լինի, որ այն տեղում, որտեղ ասվեց նրանց, թե դուք իմ ժողովուրդը չեք, այդ նույն տեղում նրանք կենդանի Աստծո որդին պիտի կոչվեն։ Եսայի նավահանգումը Իսրայելի մասին, թե եթե Իսրայելի որդիների թիվը լինի ինչպես ծովի ավազը, մի փոքր թվով մնացող պիտի մնա նրանցից, որովհետև վճռական եւ անապաղ մի բան է կատարվելու արդարությամբ, այդ վճռական բանը տերն է կատարելու երկրի վրա։ Եթե զորության ստերը մեզ սերժի թողած չլիներ, կլինենք ինչպես Սոդոմը եւ կնմանվեին Գոմորի։ Իսկ արդ ինչ ասենք այն, որ հեթանոսները, որոնք արդարության հետևից չէին գնում, հասան արդարության, այն արդարության, որ հավատից է, իսկ Իսրայելը գնում է օրենքի արդարության հետևից, բայց այդ օրենքի արդարությանը չհասավ։ Ինչու՞, որովհետեւ ոչ թե հավատին հետամունտ էր, այլ օրենքի գործերի, քանի որ նրանք գայթակղության վեպին բախվելով սայթակեցին, ինչպես գրված էլ է. Ահավասիկ գնում եմ Սիոնի մեջ քայլ գայթակղության եւ եմ գլորման, եւ ամեն այն ոք, որ հավատը նրան չի ամաչելու։ Եղբայրներ, իմ սրտի փապակը եւ աղոթքը Աստված նրանց փրկության համար են, քանզի վկայում եմ նրանց համար, թե նախանձախտրություն ունեն Աստծո անդեմ, բայց անգիտությամբ, որովհետեւ նրանք չգիտակցելով Աստծո արդարությունը եւ իրենց արդարությունը հաստատել ուզելով, Աստծո արդարությանը չնազանգվեցին։ Ալելույա, ալելույա։ Քեզ վայելե Աստվածի Սիոն եւ քեզ տացին Երուսաղեմ։ Ալելույա, օրդի։ Հավատքյուն ամենեցու։ Yeah, I know.
հոր, իրատել սենտանից եվ ասենյած, որով հանավորության ոչով ապտան, ավատան, երի սուրպոգի, աներ երի կատարյան, որ խոսեց ավոր են ես են մարկարեց եվ ավետարան, որ եչ մի որ դանան, կարոյած, առակյած, եմ հրակեցան, իսուս, ավատան, երի միայն, ընդարական եվ առակյական, սուրպ եկերեցի, իմի մնդրկություն, ավաշկարություն, իրկավություն, Հագաստան հայտենից հոգոց եմ արնոց, արկայություն եկնից, եվ ինկյանցը հավիտեն արգաոց։ Իսկ որ հասել էր եթեմ նոժան ոչ է մոտին, կամ էր եթեմ նոժան ոչ է սրպոտին, կամ թե հոչ ես եղել, կամ հայպե էյութենյասել են է զրտին աշտու է Իսկ մեկ պարավոր ես ոտ, որ առաջ կան զավիտյանս երկիր պագանելով, ծրվո երոտության և մի աստվատության, որ եվ որդվո եվ ոկույն ծրվո, այչմ եմ միշտ եմ ավիտյան զավիտենից ամեն։ Եվ եմ ասվահությանս տեր աչեսում, Իրամուս պաշտաման եվ աղոտից, զիաշանին տրմության արասել, նրից հետ են զանի աղաջանաց մերոց, ընկարսիր սմտրվածը սրտից մերոց, թողծես արսանս մեր, որ մեզ սիվերան հետ, աղոտ մեր եմ ընտրված ամեն այն ժամըցել Սիտորոնության շնորս է գրաս է գրամեր, դեն ամերակապ ես ու սեր ունեսին։ Հրման սուր պատարակիս ես առաջիկա որս ահորդյան կանցության էր ավատով, դիտյան էր խնդրեսում։ Շնորյատ էր։ Հսրեշտակ պահորդյան պարապան անձած մերոս, դիտյան էր խնդրեսում։ Հսկավություն եմ ստողություն արձանացներոս, դիտյան է խնդրեսում։ Հսրպող աչին մեզ է կարող դրություն ուրդություն արձանցներոս, դիտյան է խնդրեսում։ Եվ եվ ասկիաբան հասըն ճշմարին եվ սուր բավատույսներով, ըստեր աչեսում։ Իսուս Քրիստոս
Χριστός. Αμήν. Γλώρια Πατρί. Τέρας μας, όρνησες αμήλυσια. Thank you.
atmosfera acestui. Te rog, o Doamne! De Dievă, Salvatore, să puteam ca sucalul săracii să poate să scuțoim. Mintă fi de gata puteam, mine puteam de forama puteam, mi patranom de fabreuteam, mie pătuceam de mintele avătuceam. Ai lumei, mă rog, pasmă tău, mi-am vins să timp cartele ala tău, lăseam și eu mie valele a mea în gol să o faruțeam, ca suca o țară și se pose a lui s-a suțo, e cățuc să urmuțeam de șnos. Aurai cățeam de miusa ca în galăția te-a mereu e cărcin Iisus Hristosi, Iisus se vorbește. Yeah.
Thank you.
Մարին և ամեր այն սրբոց, և ինձի շատակի սուր պատարակ Ишилти
Yes, Mr. Cohen.
Հանբարձվելուց հետո Մխիթարիչը Սուրբ Հոգին երրորդության երրորդ դեմքը մեզ մխիթարելու, սփոփելու, բայց միևնույն ժամանակ խրատելու, սովորեցնելու և առաջնորդելու պաշտոնը հանձնարարել։ Մինչև մեզ իբրև վերջնական արդյունք, իբրև դասը լավ սերտած աշակերտ կամ քննությանը մոտեցած աշակերտ հանձնի Քրիստոսի երկրորդ գալստյանը, Վերջին դատու Դատաստանին։ Բայց այս ամբողջ ընթացքում լինի Աստվածաշնչի միջոցով, լինի նոր կտակարանի միջից Աստված ինքը մարդացած, լինի առաքյալների բերանով, կամ ի վերջո համբարձումից հետո, հոգեգալստից հետո, առաքյալների հետ միասին նաև իր եկեղեցու ընտրյալ սուրբերի հետ Աստված հավերժական և հարատև հայտնության մեջ է մեզ հետ իրեն բացահայտելու, իրեն ներկայացնելու և այդ ներկայացման մեջ մեզ տեղավորելու կամ առիթ տալու, որպեսզի մենք իրեն հասկանանք, իր տված շնորհները ընդբռնենք, ընդունենք և գործադրության մեջ դնենք։ Երբեմն այդ հայտնությունները ուղղակի այսպես ֆիզիկական աչքին տեսանելի չեն, Աստված շատ ժամանակ անուղակի կամ հենց ուղակի կերպով պարտադրում է, որ մենք մի ուրիշ տեսողությամբ իրեն մոտենանք, մի ուրիշ տեսողությամբ իրեն փնտրենք։ Մենք հոգու աչքեր ենք ասում, հավատքի աչքեր ենք ասում, որպեսզի զգանք, հոգով շոշափենք, անշոշափելին տեսնենք և գործադրության մեջ Աստծո պատկերն ու նմանությունը, այդ ավարտված, կերտոտված, մշուշոտված պատկերն ու նմանությունը վերագրտնենք մեր մեջ։ Եվ շատ ժամանակ Աստված առակների միջոցով է խոսում մեզ հետ, այլաբանության միջոցով կամ այլաբանության ճանապարհով Աստված մեզ բերում է իրականության առջև, ասելով, որ այն, ինչ որ մենք կառուցել ենք կամ ցավոք սրտի չենք կառուցել այս աշխարհ կոչվածի մեջ, հնարավոր է իրականություն կարող է դառնալ, եթե այս փոքրիկ վայր կոչվածի մեջ, որ մենք մի ամբողջ աշխարհ ենք տեղավորում, եթե մենք մեր սրտի մեջ գանք և համոզվենք, գանք այդ գիտակցության առաջ խոնարհվենք, ասելով, որ փառք ես Աստված, ամեն ինչի համար փառք ես, որ նաև քո փառքի մեկ կաթիլը, մեկ նշույլը նաև մեր մեջ ես դրել, իբրև ընտիր հատիկ մեզ ցանել ես այս աշխարհի մեջ, քո հարկը, քո սերը հատկապես ցույց տալու, վայելելու և նաև ուրիշներին սիրելու առիթ տալու համար։ Առաջագործության մեջ ասում է Աստված, տեսա, որ ամեն ինչ լավ է, բարի է և կատարյալ է։ Եվ այդպես էլ անշուշտ լինի,
որովհետև Աստծո ձեռագործն է։ Աստված ինչի՞ որ դպավ, ինչի՞ որ մոտեցավ, կատարյալ կերպով բարի և սքանչելի դարձվեց։ Եվ այս ամենը ասում է տվեց մարդկանց վայելելու համար, իր պատկերի, իր նմանությանը տվեց, իր փոքրիկ մոդելը տվեց աշխարհի մեջ վայելելու համար։ Եվ այսօրվա առաքի մեջ, որոնելի առաքի մեջ, նույնպես Քրիստոս ասում է, երկնքի արքայությունը ինչի նմանվեց, տարօրինակ ինչ-որ մի որևէ բանի չնմանվեց, այլ նմանվեց նրան, ինչ որ ունեին և ինչ որ ունեն, ասպե մի արդի նմանվեց, որի տանտերը ելավ և սկսեց ընտիր, ընտրագույն սերմեր ցանելու։ Հայր Աստված մեզ է իբրև ընտրագույն իր պատկերներու նմանությունը շահ տվեց ամբողջ աշխարհի մեջ, որպեսզի այս առաջագործությունը ի վերջո իր վերջնական տեսք ունենա, իր թագն ու պսակ ունենա, և Աստծո կատարելության դիմաց, Աստծո անսահման սիրո ողորմության դիմաց արժեք ունենալ հենց Աստծո համար, ոչ թե ուղղակի ինքնագոհ և ինքնահավան Աստծո այսպես ձեռքի շարժումով կախարդությամբ ստեղծված ինչ-որ համադրություն է, ոչ, այլ Աստծո սիրո և ողորմության արդյունքը, որի իբրև թագ ու պսակ պիտի մարդում ունենա, այն ընտիր սերմին, որ այս կատարելության ավերժականությունը պիտի ապահովեր աշխարհի վրա, աշխարհ կոչված իմաստ պիտի առնել մարդու սերնդագործությամբ, մարդու տեսակի շատացմամբ, մարդու աճելու, բազմանալու, ծլարձակելու և տիրություն ու խնամք անելու կարողության մեջ։ Եվ այսօր Քրիստոս ինքը երրորդությանը Աստծուն նմանեցնում է մի այդպիսի տանտիրոջով դուրս է գալիս, անկեղծորեն, ցանելու արդյունք տեսնելու համար, ցանելու հասկեր տեսնելու համար, այդ ոսկեգույն, հրաշ, կերակուր տեսնելու համար։ Եվ երբ ասում է մարդիկ քնի մեջ էին, երբ վայելողը քնի մեջ է, երբ նրա համար ում որ ցանում էին այդ սերմերը, այդ ընտիր հատիկները, կարևորություն և արժեք չէր տալիս, կամ ուրիշ ուղղությամբ էր նայում, ասում է գիշերով եկավ թշնամին, այս բառը լավ միշտ է, եկավ թշնամին և ընտրագույն ծորելու հետ որոնք խառնեց, անպետք բան ցանեց, ավելորդություն ավելացրեց, ավելորդության աղտոտեց, փչացրեց այն մաքուր և պարարտ դաշտը իր ընտիր հատիկներով, որ պիտի իրական կերակուր լինեն, մարդնավոր կուզեք հասկացեք, կամ հոգևոր կուզեք հասկացեք։ Եվ սկսեցին երկուսը, բարին ու չարը, լույսն ու խավարը, պիտանին և անպիտանը, կյանքն ու մահը, բարությունը կամ հավատքն ու մեղքը միասին ծլարձակելու և սկսան հասակ առնել։ Այն ժամանակ է, որ այգու մշակները, այգու պահապանները անդրադարձան, որ սա իրենց ցանելու չի, սրա մեջ ավելորդություն կա, սրա մեջ բան կա, որ պիտի խանգարի ընտիր հասկերին իրենց փառք, իրենց գեղեցկություն և ի վերջո իրենց իրական համն ու արժեքը ցույց տալու համար։ Եվ ասեցին տան տիրոջը, զարմանալի է, մինչև հիմա քո ձեռքից միայն բարիք է դուրս եկել, քո ձեռքից միայն սքանչելիքներ են դուրս եկել, Տեր Աստված, մինչև հիմա ինչ որ արել ես, տեսել ես, որ բարի է, ինչ որ արել ես, կատարյալ ես ստեղծել, Ադամին կատարյալ ես ստեղծել, աշխարհը կատարյալ ես ստեղծել, դրախտը կատարյալ էր ի վերջո, բայց այդ որոնք կոչվածը դեր հավիտենականության անժամանակից սկսյալ, ինչու է մինչև հիմա խառնվում քո արդի մեջ, ինչու է խառնվում այնտեղ, որտեղ դու ներկա ես, ինչու է խառնվում այնտեղ, որտեղ քո անունով հավաքվածներն են։ Հարց աստվածաբանական է թերևս, փիլիսոփայական է, ռետորական է, հուսահատ է, բայց միևնույն ժամանակ
պատասխանը Աստծո չէ, որ պիտի ակնկալենք եւ պիտի հստանանք։ Հայտնի Աստծո պատասխանը մեր հարցադրմանը, ասելով, որ թշնամի մարդ է արել այդ։ Այն թշնամին, որին գաղտնի կերպով կամ բացահայտ կերպով, անտարբերության, անբարտավանության միջոցներով դուք կերակրել եք։ Դուք իբրև ընտիր ծորեն միևնույն ժամանակ մենք բոլորս կերակրել ենք, հագուստ ենք տվել թշնամու ցանկությունների և ախորժակի, և ձեզ հետ ուզեք, թե չուզեք, որմը պիտի աճի։ Ձեր մեջ նույնիսկ, եթե ուզեք, թե չուզեք, որմը պիտի աճի։ Որովհետև թեև մեզ համար տխրություն է հուսահատության աստիճանի թևաթափ լինելու պատճառ է, բայց Աստծո հավերժականության մեջ, հավերժական այս պայքարի մեջ իմաստ ունի, որ որմը մեզ հետ աճի։ Որովհետև Աստված ինքը մեր արածի կամ մեր չարածի դիմաց իր հատուկ շտեմարանները պիտի լեցնի, պիտի զատի, պիտի տարբերի, պիտի հավաքի, նրբության, քնքշության, հայրական խնամքով ծորենը, ընտիր հատիկները իր շտեմարանների մեջ պիտի լեցնի, և մեզանից մնացած որումները, անպետք հատվածները, անպետք գործերը, ի վերջո ճիշտ բարով արտահայտվեն, մեղքը պիտի կրակի բաժին դարձնի։ Բայց Աստված թույլատրում է, որ երկուսն են միասին աճեն, որովհետև այդ երկուսի համատեղ աճման ընթացքում է, որ Աստծո բարքը իրապես պիտի երևա աշխարհի մեջ։ Եթե կամակոր Աստված ունենայինք, որևէ ազատ կամքի մասին խոսելն ավելորդ էր, պիտի դառնայինք մարիոնետկաներ, պարաններով այսպես խաղացող տիկնիկներ, և պիտի միայն ժպտայինք և միայն ուրախության բեմերի վրա ուրախ կերպարներ պիտի խաղայինք։ Բայց Աստծո մեծությունը, Աստծո սերը այդ տարբերության մեջ է, ազատության մեջ է, և ամենակարևոր բառը Տերևս, որ կարա և օրհնանք լինի և պատիժ լինի մեզ համար, ընտրության մեջ է։ Աստված հողին հնարավորություն է տալիս թե լույսը, թե խավարը աճեցնելու, բայց հնձողին, արդից օգտվել ցանկացողին հնարավորություն է տալիս ընտրելու բարի կամ ընտրելու չարը, ազատ և ոչնչացնելու, բայց Աստված ասում է, որ ժամանակը ծախսով առնելով, ժամանակը փոխ առնելով, ժամանակի վրա իշխելով, փորձեք ընդդարձնել, հզորացնել, բարարտանյութով օժտել ձեր ծորենի ալին։ Հոգչեր, որ որոնն է պիտի մեծանան։ Որովհետև ինչքան որ մեծանան, ինչքան որ դժվարությունները մեծանան, այնքան նաև ձեր հավատքը պիտի մեծանան։ Որովհետև այս տարբերության մեջ, այս հակադրության մեջ, այս հավերժական պատերազմի մեջ Աստծո ձայնի փողը պիտի հնչի, վերջնական հաղթանակ ապահովելու համար իրեն հավատացողներին, իսկապես իրեն հավատացողներին։ Շատ եկեղեցու հայրեր, նշանավոր հոգևորականներ այս արակը նմանեցնում են նաև մեզ, իբրև եկեղեցու, որոշներ ամբողջ աշխարհն են ներկայացնում, որոշներ ուղղակի անհատին են վերցնում, որ տարբերակներ ուզեք, կարող եք ընտրել, բայց ամենակարևորը ձեր հոգու խորքում, ձեր մտքի մեջ, որ տարբերակի կողմնակիցն է, որի վրա է ձեր ամբողջ ուժը, երանդը, կարողությունը, ստացած գիտելիքը, հոգևոր փորձառությունը դնում, հաղթանակը այդ կողմի նշանին ծանրացնելու համար։ Դուք էլ հավաքվել եք, իբրև տարբեր տեսակի հատիկներ, Աստծո տան մեջ տնկվել եք, ամեն մեկը մի տեսակ եք աճել, բայց ոչ մեկի Աստված ձեր չի տալիս, ժամանակից շուտ դատ ու դատաստան չի տեսնում, չի ասում սա լավ երեսով է, սա 5 րոպե ավել ավոտով է, սա նույնիսկ ծնկի եկող է, սա ավելի ընտիր տեսակ է, ուրեմն սրան պիտի իմ շտեմարանի մեջ պահեմ, և մյուսներին պիտի այլեմ,
Որքան երկար ենք մնում Աստծո տան մեջ, այնքան ավելի թշնամին Ադամները սրած գալիս եբեր մեջ է փխրճում, որովհետև անցյալ օրը կատակով ենք խոսում, բայց դառն իրականություն է, որ Սատանային ուրիշներ մի փնտրեք, եկեք Աստծո տան մեջ փնտրեք, որովհետև Աստծո զավակները մեծ ընտանիքը կիրակի օրով հավաքվում է հոր տան մեջ, վայելելու հոր ներկայությունը, և կռիվը, անհամաձայնությունը, անպարտավանությունը, մեղքի հանդեպ ցանկությունը, Աստված Աստծո տան միջից փորձում է որոմի սերմի չտեսնվող, չնկատվող, չտարբերվող սերմի հատիկի պես դնել յուրաքանչյուրի գրպանի մեջ. Եթե միամիտ եղավ, թույլ եղավ, պիտի աճի, դուք էլ պիտի զարմանաք, ես Աստծո հավատացող, ինչպես եղավ, որ ծորենից շատ որոմ կա իմ մեջ. Ինչպես եղավ, որ ծորեն անունն եմ իմ վրա դրել, բայց որոնք գործեր եմ ցույց տալիս, լինենք հոգևորական, թե պարզ հավատացյալ, որևէ մեկը ձերբազարված չեն, խնդրենք հնձի Տիրոջը, որ որքան հնարավոր է, որքան կարելի է, մեզ իր իմաստության շնորներով զարդարի, մեր տեսողությունը իր հայացքի լույսով բացի, իրենք հաճելի ձևով բացի, որպեսի թեև տեսնելով տեսնենք ամեն ինչ, բայց ընտրենք բարի, ընտրելուց բացի հավատարի մնանք մեր ընտրության, ինձ թվում է, թե էստերը մեր արժեք, բարին ընտրել եք, Աստծո տան մեջ եք, Աստծո տան մեջ որքան հավատարին կմնաք այդ Աստծուն և իր տված պարգաններին ու պատվիրաններին, Աստուն տնից դուրս, ճաղերից այն կողմ, որքան դուք այստեղ ձեր տված աղոտքին, երդումին հավատարիմ կմնաք, դուք եք որոշելու, բայց գաղտնիքներ կնդողը տեսնում է, և համբերատար սպասում է, ինչ է, որ ժամանակը կա, ծորենն էլ պիտի հնձվի, որոնն էլ պիտի հնձվի, բայց մեկը հավիտենականության մեջ ընտիր հաց պիտի դառնա, իսկ մյուսը դժողքի մեջ ու այդի կրակ պիտի դառնա, նույնիսկ տակացնելու անկարող։ Աստծո իմաստությունը, զորությունը, Սուրբ Հոգու առաջնորդությունը յուրաքանչյուրիս հետ լինի։ Աստծո տեսանելի տան հետ լինի, իր հոտով, իր հովիվներով և իր առաջնորդներով, այժմ և միշտ և հավիտյանիս, հավիտերից ամեն։ Եվ դուր մեզ ավարձակացայն արբանով առան վերանս մեզ, արդալս կեզ երդ նավորը թայն երկել եմ ասել։ Amen.
արնո եւ արենե դյարն մերո եւ վրչին Իսուսի Քրիստոսի Ճաշակ եմ սուսել պուտյան օրենիցի չալ բաշկի միջին մերում Սայքյան Ես չեմ գիտեր ձեզ մեն յուրականչուրը ինչ վիճակի մեջ է։ Եվ մանավանդ, հավանապար բոլորը չատ լավ գիտեք, սիրելի գանակ, գարկմը օրերուն գիներ չեն գրնարի, եղսի մտնել և կամ ավորդում։ Չէ, իրենց յուրահատուկ վիճակի։ Խնդրում եմ այդ վիճակներում մեջ է ողները, թողջի մոդելը, անցյալ գիրակի, այդպիսի պատահարում եղացը։ Խնդրում եմ, այս բաները նեկատ անդրադառնանք և բզախնդրությամբ մոտենանք հաղորդության։ Հիմա բոլորս միասին ասենք Մեղա Աստծո։ Անուն Հոր և Որդվո և Հոգուս Սրտո, ամեն։ Մեղա ամենասուրբ Երկրորդությանը, Հոր և Որդվո և Հոգուս Սրտո, մերության մարդիկը։ Ոստովանի առաջի Աստծո եւ Սրտո Աստվածածին և առաջին Քրիստոսին։ Զամենները զորգոցյան են քաղաքներ ապրելով, բարի և Որդվո։ Աստված քրտուշ շնորհեսեմ։ Ներածակությամբ մարմնույս, վերջությամբ տեղեկությամբ, օրաժման քնոտ, շարժությամբ մարմնույս եւ զազրագործությամբ իսկպես Աստծո։ Վերջալուծությամբ սերիացած հարաբերությամբ պատճառած, ցանկությամբ սրտի սիրությամբ ընդգրկած պատշտությամբ վերանույս։ Անժշտությամբ, շնորհակալությամբ եւ արդյունքությամբ։ Ներածակությամբ Աստված օգնություն շնորհեսեմ։ Մեղա ճարաբանության պեսպիս, ստախոսության, սուտ երդման, մեր նազանկության, հակարակության, վիճաբանության, բանսարկության, շորպողության, կսում, դատարկաբանության և ծավով, զրախոսության, վերձախոսության և անիծաբանության, տրտնջելով, դժգոհելով, բանբասելով և հայհոյելով, մեղա Աստված օգնություն շնորհեսեմ։ Մեղագողությամբ ձեռածս, ագահելով, ձերկելով, հարկաներով, սպանանելով և ընդկար շսացելով, մեղասով, Աստված օգնություն շնորհեսեմ։ Մեղամենայն հոդվածով շինվածոս և ամենայն անդավով մարգույս, ընկյակ զգայրանոխս և մեծիքի շարժմանս, վերամբաց ոտնահարությամբ և բարակաշ մերկությամբ, հաջ և արյակ փոթորելով, զարաչնոցը մեղանչելով և վերջնոցը ճար նշավարկով, Աստված օգնություն շնորհեսեմ։ Այդեր դեռ յոթից անցնող մահացուներով, հպարտության և մասամբ նորին, նախանձու և մասամբ նորին, բարկության և մասամբ նորին, սուրության և մասամբ նորին,
հարգալության եւ մասամբ շնորհիվ, որ կրամոլության եւ մասամբ շնորհիվ, հոգեկանության եւ մասամբ շնորհիվ, ներառված Աստված ողջունի շնորհեսեր։ Այլեր մեղա ամենայն պատվիրյանը ծնածնուծո, հազարելյացն եւ հրաժարելյացն, ձեմոչը սանդրական սինկատերից ձեմոչի հրաժարելյացն եւ ասան։ Զորելը սարի է բորինացն եր մեծա, իկարտս կիսկոնության դրավերեցա ես գործողության արժան գետա, դիտելովս չարեն կամող կորոսա, եր կիվարյած գործոց ես իզեն նրացա։ Վայց, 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 զոր տասել կամզարն կոստովանի, ձիանտիր են հանցանքի, անասենի են անորինությունքի, անդերելի են ծաղթի միվան դրշկել է դերքի, ներաս։ Աստված ողջունի շնորհեսեր։ Այսօր կսկսենք մի շնորհ աշխատության եւ բարեխոս ամենազին ողջունի Աստծո, ձեր շնորհությամբ կորտեալ եք։ Հարցակեցեք մեզ միջոցառած հարցերը առաջին։ Տեր ողորմյա։ Ողորմեց ես մարդասերն Աստված եւ ողջունի շնորհեսեր ամենանանցարածերոց, խոստովանացելոցն եւ մոռացելոցն, եւ ես Գարկավս կահանայական իշխանության Եվ հրամանավն Աստվածային, եզոր արձակիցեք երգրի, երգիցի արձակյալ երգինս։ Նովին, պանիվեն, արձակեմ ստեզ համենայն մասնակ տինեմ մեղալ ծերոց, ի խորորդոց, ի պանից և ի խորորդոց հանում հոր և որդո և ոգրությանց։ Եվ տարձյալ Thank you.
Yeah.
Հեծոտը ժողովուրդս քո եւ օրհնյա ժառանգությունս քո հովյա եւ բարձրացոս սոսա այս մեծ մինչեւ հավիտյան։ Այժմ եմ միշ
Այժմ եմ միշտ, եմ համիտյանս,
Thank you.